Սիրելի բարեկամներ, ավարտվում է եւս մեկ տարի՝ լի ուրախ իրադարձություններով, ժամանակավոր դժվարությունների հաղթահարմամբ եւ ուրախ լուրերով։ Դա ամենահեշտը չէր։ Շատ իրադարձություններ փոխեցին մեր կյանքը, եւ ճակատագրի անկանխատեսելի շրջադարձները լավ դաս եղան շատերիս համար։ Մեր թիմը, ովքեր որ ինձ հետ աշխատում են, շնորհավորում է ձեզ տոների կապակցությամբ։ Մաղթում ձեր ամենավառ հույսերի իրականացում եւ հավատալ նրան, որ յուրաքանչյուրը կարող է երջանկության աղբյուր գտնել իր մեջ։ Տոնեք ձեր սիրելիների հետ, պարգևեք անկեղծ շփիտներ եւ հիշեք, որ բախտը երբեք երես չի թեքի նրանցից, ովքեր մաքուր են մտքերով, ջերմ սրտերով եւ բարությամբ, որոնք ինչպես գիտենք կառավարում են այս աշխարհը։ Մաղթում եմ վառ հույզեր, ճակատագրական հանդիպումներ, հիանալի տոն ձեր սիրելիների եւ ընկերների հետ միասին։ Հիշեք, որ երջանկությունը մեզանից յուրաքանչյուրի մեջ կա, ինչը նշանակում է, որ դուք պետք է սկսեք եւ ավարտեք 2024 թվականը լավ տրամադրությամբ։ Թող այս հին տարին տանի ձեզանից բոլոր տխրություններն ու դժվարությունները, իսկ այս նոր տարին բերի միայն ուրախություն եւ երջանկություն ձեր օջախներում։ Թող ձեր կյանքի իրադարձությունները լինեն նշանակալից եւ գեղեցիկ, իսկ կյանքը բարեկեցիկ եւ երջանիկ։ Շնորհավոր նոր տարի։